հեծանիվ քշելը լավ է առողջության համար, բայց չգիտեմ ինչու շատ երիտասարդներին դուր չի գալիս հեծանիվը։ Իհարկե, կան նաև այնպիսիները, ովքեր ի տարբերություն իրենց հասակակիցների ոչ միայն չեն կարծում, թե ամոթ է հեծանիվ քշելը, այլ ընդհակառակը, ամբողջ օրը հեծանիվի վրա են։ Այգիներում ու հրապարակներում քշում են քիչ է, դեռ առավոտյան 7-ին էլ գալիս են ծովափ։ Նրանք արտասահմանյան մեքենաների փոխարեն նախընտրում են հեծանիվը։ Զարմանալի է, բայց դա իր բացատրությունն ունի։ Շատ թանկ ավտոմեքենաների բենզին եւ դիզելային վառելիք ամենաշատն են աղտոտում օդը։ Իսկ հեծանիվ քշելու համար անհրաժեշտ են ընդամենը 2 ոտք եւ 2 ձեռք։ Էկոլոգիա çox təsiri çoxdur։ Ուշադիր նայեք այս տղաներին։ Նրանք սովորական հեծանվորդներ չեն։ Այս պատանիները հոգ են տանում եւ իրենց եւ ուրիշների մասին։ Դրա համար էլ մի օր խռովություն բարձրացրին։ Նրանք որոշեցին, որ թթվածնի պահպանման կարիք կա եւ պատերազմ հայտարարեցին օդը աղտոտող վարորդներին։ Բաքում քչերս ենք հեծանիվ քշում։ Մնացածը ավտոմեքենաներ են վարում։ Մենք սկսեցինք ավելի հաճախ քշել Բաքում։ Ժամանակակից Երևանու համար սկսեցինք տարբեր հնարքներ մտածել։ Տեսնում եք այս տարաները։ Դրանք խորհրդանշում են մաքուր օդը։ Մենք թթվածին խումբն ենք։ Մենք պատերազմ ենք հայտարարել վարորդներին եւ հեծանիվ քշելով մաքուր օդն ենք պրոպագանդում։ Ովքեր ենք մենք։ Թթվածին խումբը։ Դե որ այդպես է գնացինք։ Այս կերպ երիտասարդությունը սկիզբ դրեց սառը հակամարտությանը։ Իրենց բողոք արտահայտելու համար նրանք չեն վախենում անցնել ավտոմեքենաների շարքերով։ Դա հատկապես լավ է ստացվում սարսափելի խցանումների ժամանակ։ Եթե չպայքարենք, բոլորս անզոր կլինենք շնչարգելության դեմ։ Այս հիվանդությամբ է տառապում Քամիլը։ Երբ ես գնացի բժշկի, ինձ ասացին, որ պետք է մաքուր օդ շնչեմ։ Դա ավելի կարևոր է, քան ցանկացած դեղ։ Բայց ես սովորում եմ դպրոցում եւ մաքուր օդ շնչելու համար պետք է դուրս գամ քաղաքից։ Այն էլ միայն արձակուրդներին։ Գնում եմ պուրակներ, այգիներ, բայց դրանք էլ են քիչ։ Այնտեղ էլ եմ շնչահեղձ լինում։ Զգում եմ փոշու եւ բենզինի վտանգավոր ազդեցությունը։ Մինչև հիմա քաղաքի փողոցներում խցանումները խնդիրներ են ստեղծում բոլորի համար։ Խլում են մարդկանց ժամանակն ու առողջությունը։ Մեքենաների վիթխարի քարավանում օդի երիտասարդ պահապանները փոքրաթիվ են։ Մենք չգիտենք, նրանք հետագայում կհասնեն իրենց նպատակին, թե ոչ, բայց մի բան հաստատ նկատեցինք։ Թանկարժեք մեքենաների տերերը, ովքեր ժամերով խցանումներում սպասում են, առանձնապես միտք չունեն այդ տղաների օրինակին հետևել։